Ես այս տեսանյութն եմ ուզում ձեզ ցույց տամ, որ հասկանաք մենք ինչ վիճակի մեջ ենք եւ հələ ստեղ նայեք, սա մի ամբողջ պատմություն է։ Եթիմը։ Այս տեսանյութի անունը կարելի էր դնել Եթիմը, հա, որն ուզում է այդ կռուգի անդամ դառնա եւ ամեն ինչ անում է դրա համար։ Բայց մեկը եթիմը մնում է եթիմ։ Ոչինչ չի կարող փրկել նրան։ Ու այս ոչնչությունը Հայաստանից դուրս հենց գալիս մտնում է Հայաստան, մեկ էլ հիշում է, որ ինքն համ հարկայինի պետն է, համ կաթողիկոսն է, համ դատավորն է, համ սահմանադրություն գրողն է, ցար եւ Աստված միաժամանակ, ամեն ինչ։ Բայց հենց Հայաստանից դուրս է գալի, հայտնում է մի վիճակում, որտեղ ինքը հասկանում է, որ ինքը եթիմ է։ Ամենացավոտ բանը սա է, transition-ը, փոխակերպումը եւ այնտեղից նենգացած, նվաստացած գալիս է, մտնում է Հայաստան եւ փորձում է իր ամբողջ չկայացվածությունը, իր ամբողջ նվաստացված այս հոգեվիճակը դատարկել եւ վերալիցքավորել իր ունեցած լծակներով եւ իրեն փողի դիմաց վերջի հարճի նման ծառայող տականքակազմով, հա, գործողություններ անել, որ ապացուցի, որ ինքը ինչ-որ մի բան արժի։ Ես պես կա Նիկոլ Փաշինյանի մի բան ասեմ։ Չի փրկելու քեզ։ Չի փրկելու քեզ աշխարհի փողերը, չի փրկելու քեզ, աշխարհի իշխանությունը չի փրկելու, չէ։